ISSD համայնքների կայուն զարգացման նորարարական լուծումներ կազմակերպությունը մեկնարկում է նոր դրամաշնորհների նախապատրաստում ԱԻՑＦ նախագիծը։ Նախագծի նպատակն է զարգացնել Հայաստանի համայնքների դրամաշնորհների դիմելու կարողությունները առցանց և անցանց պրակտիկ դասընթացների միջոցով։ Նախագծի հիմնական նպատակներն են՝ բարձրացնել համայնքների ֆոնդհայթայթման կարողությունները, ստեղծել համագործակցության ցանց հանրային և մասնավոր կառույցների միջև, ներկայացնել դրամաշնորհների և ֆոնդերի հայթայթման հնարավոր աղբյուրները։ Ինչ հմտություններ ձեռք կբերեն մասնակիցները դասընթացների ավարտին։ Հրաշալի գաղափարից հաջողակ ծրագիր մշակելու վարպետություն, այլընտրանքային ֆինանսավորման աղբյուրներ և դրամաշնորհներ գտնելու ունակություն, դրամաշնորհների հայտադիմումները գրագետ լրացնելու հմտություն, ինչպես նաև օգտակար կապեր ստեղծելու հնարավորություն։ Նախագիծը նախատեսված է Տավուշի, Գեղարքունիքի և Վայոց ձորի մարզերի Իջևան, Բերդ, Գեղամասար, Ճամբարակ, Արենի համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների, հասարակական կազմակերպությունների, փոքր ձեռնարկատերերի ու համայնքային ակտիվ խմբերի ներկայացուցիչների համար։